Ողջույն, այս դասին կխոսենք useEffect hook-ի մասին։ Ենթադրենք ուզում ենք backend-ից տվյալ բեռնել մեր կոմպոնենտում։ Եթե ուղղակի կոմպոնենտի ներսում կանչենք fetch ֆունկցիան, դա տեղի կունենա յուրաքանչյուր ռենդերի ժամանակ և անիմաստ ու անվերջ հարցումներ կուղարկվեն։ Բարեբախտաբար React-ում կա useEffect hook-ը։ Այս hook-ը թույլ է տալիս կատարել կողմնակի ազդեցություններ, կառավարում է դրանց կատարման պահը, մաքրում է հետևանքները։ Այս դասում մենք կսովորենք ինչպես API-ից տվյալներ բեռնել ճիշտ ձևով և ինչպես է React-ը կառավարում կողմնակի գործողությունները։ Եկեք պարզենք, ինչու է պետք useEffect hook-ը։ Ենթադրենք ուզում ենք API-ից տվյալ բեռնել։ Մենք ուղղակի կանչում ենք fetch ֆունկցիան մեր կոմպոնենտի ներսում։ Առաջին հայացքից թվում է ամեն ինչ նորմալ է, բայց այստեղ մի մեծ խնդիր կա։ Ամեն ռենդերի ժամանակ fetch-ը նորից է կանչվում, այսինքն կանչվում է fetch, որից հետո setUser ֆունկցիան փոխում է state-ը, դրա պատճառով տեղի է ունենում նոր render, որից հետո նորից կանչվում է fetch և նորից setUser, և սա շարունակվում է անվերջ։ Ստացվում է անվերջ ցիկլ։ Պատճառը պարզ է, մենք fetch ֆունկցիան կանչել ենք սխալ տեղում։ Ուղղակի կոմպոնենտի ներսում գրված կոդը աշխատում է ամեն render-ի ժամանակ։ Ճիշտ լուծումը՝ օգտագործել useEffect։ Որպես առաջին պարամետր, մեր ֆունկցիան փոխանցում ենք useEffect-ին։ useEffect-ը React-ին ասում է կատարիր այս ֆունկցիան render-ից հետո։ Եվ եթե որպես երկրորդ պարամետր ավելացնենք դատարկ dependency array, այսինքն կախվածությունների դատարկ զանգված, ապա ֆունկցիան կկատարվի միայն մեկ անգամ։ Այսպես, կոմպոնենտը render է լինում, հետո կանչվում է fetch, հետո state-ը թարմացվում է, և ամեն ինչ աշխատում է ճիշտ։ Հիմա տեսնենք, թե ինչպես է useEffect-ը կապված կոմպոնենտի կյանքի փուլերի հետ՝ mount, update և unmount։ Սկզբում տեսնում ենք mount փուլը։ Սա այն պահն է, երբ կոմպոնենտը առաջին անգամ հայտնվում է էկրանին։ Այս պահին useEffect-ը, եթե ունի կախվածությունների դատարկ զանգված, կկատարվի միայն մեկ անգամ։ Սովորաբար հենց այստեղ ենք անում API հարցումներ կամ նախնական տվյալների բեռնում։ Հաջորդը update փուլն է։ Սա տեղի է ունենում, երբ state-ը կամ props-ը փոխվում են։ Եթե useEffect-ի կախվածությունների զանգվածը պարունակում է օրինակ value, ապա էֆեկտը կկատարվի ամեն անգամ, երբ այդ value-ն փոխվի։ Օրինակ, կարող ենք թարմացնել edge-ի վերնագիրը կամ արձագանքել որևէ փոփոխության։ Վերջում գալիս է unmount փուլը։ Սա այն պահն է, երբ կոմպոնենտը հեռացվում է էկրանից։ Այստեղ կարևոր է cleanup ֆունկցիան, որը կատարվում է կոմպոնենտի հեռանալուց առաջ։ Այն օգտագործվում է օրինակ ինտերվալները կանգնեցնելու, event listener-ները հեռացնելու և memory leak-ից խուսափելու համար։ Այսինքն, useEffect-ը աշխատում է կոմպոնենտի ամբողջ կյանքի ցիկլի ընթացքում։ Հիմա ծանոթանանք useEffect-ի գրելաձևին ավելի մանրամասն։ Սկզբում պետք է ներմուծենք այն React-ից։ Առանց դրա չենք կարող օգտագործել այն։ Այժմ տեսնենք հիմնական կառուցվածքը։ useEffect-ը ընդունում է երկու բան՝ callback ֆունկցիա և dependency array։ Callback ֆունկցիան այն կոդն է, որը պետք է կատարվի render-ից հետո, այսինքն հենց այստեղ են գրում մեր կողմնակի գործողությունները։ Երկրորդ պարամետրը կախվածությունների զանգվածն է։ Սա շատ կարևոր է, որովհետև այն որոշում է, երբ պետք է աշխատի useEffect-ը։ Եթե փոխանցում ենք դատարկ զանգված, ապա էֆեկտը կկատարվի միայն մեկ անգամ, երբ կոմպոնենտը առաջին անգամ render է լինում։ Սա շատ հաճախ օգտագործվում է API հարցումների համար։ Եթե կախվածություններ զանգվածի մեջ դնում ենք փոփոխական, օրինակ count, ապա էֆեկտը կաշխատի ամեն անգամ, երբ այդ փոփոխականը փոխվի։ Երբ count-ը փոխվում է, useEffect-ը նորից է աշխատում։ Եթե ընդհանրապես չգրենք dependency array, ապա useEffect-ը կաշխատի ամեն render-ի ժամանակ։ Սովորաբար սա ցանկալի չէ, որովհետև կարող է ավելորդ գործողություններ կատարել։ Այսպիսով ունենք 3 հիմնական տարբերակ. useEffect-ը առանց զանգված, երբ այն աշխատում է ամեն render-ի ժամանակ, useEffect-ը դատարկ զանգվածով, երբ այն աշխատում է մեկ անգամ, և useEffect-ը փոփոխականներ կրող զանգվածով, երբ այն աշխատում է, երբ փոխվում են այդ փոփոխականները։ Այժմ տեսնենք, թե ինչպես է useEffect-ը աշխատում իրական կոմպոնենտում, հաշվիչի վրա։ Սկզբում ստեղծում ենք state, count փոփոխականով։ Սկզբնական արժեքը 0 է և ամեն ինչ պատրաստ է։ Հաջորդ քայլում ավելացնում ենք useEffect։ Մենք ասում ենք, երբ count-ը փոխվի, ցույց տուր դրա արժեքը կոնսոլում։ Դրա համար օգտագործում ենք count dependency array։
Սա նշանակում է, ամեն անգամ երբ count-ը փոխվի, use effect-ը նորից կաշխատի։ Սկզբում կոնսոլում տեսնում ենք count 0։ Սա առաջին ռենդերից հետո կատարված էֆեկտն է։ Հետո ցույց ենք տալիս count-ը էկրանին, որպեսզի տեսնենք արժեքը ոչ միայն կոնսոլում, այլև ինտերֆեյսում։ Վերջում ստեղծենք ավելացնելու կոճակ։ Ամեն սեղման ժամանակ count-ը փոխվում է, կոմպոնենտը թարմացվում է և use effect-ը նորից է աշխատում։ Այսպիսով, մենք սեղմում ենք կոճակը, count-ը փոխվում է, կոմպոնենտը թարմացվում է, use effect-ը աշխատում է և կոնսոլում տեսնում ենք նոր արժեքը։ Սա շատ կարևոր գործիք է։ Use effect-ը թույլ է տալիս հետևել state-ի փոփոխություններին և կատարել գործողություններ հենց այդ պահին։ Այժմ տեսնենք, թե ինչպես է use effect-ը օգտագործվում API-ից տվյալներ բեռնելու համար և ինչպես ենք կառավարում loading state-ը։ Սկզբում ստեղծում ենք user state, որի սկզբնական արժեքն է 0։ Սա նշանակում է, որ տվյալները դեռ չունենք և պետք է բեռնենք սերվերից։ Հաջորդ քայլում օգտագործում ենք use effect և դրա ներսում գրում ենք fetch հարցումը։ Քանի որ կախվածությունների զանգվածը դատարկ է, այս հարցումը կկատարվի միայն մեկ անգամ, կոմպոնենտի ռենդերից հետո։ Երբ տվյալները գալիս են, մենք կանչում ենք setUser ֆունկցիան, և React-ը թարմացնում է կոմպոնենտը արդեն նոր տվյալներով։ Դրանից հետո ավելացնում ենք պայմանական render։ Եթե user-ը դեռ չկա, ցույց ենք տալիս loading text, բեռնվում է։ Իսկ երբ տվյալները գալիս են, արդեն ցույց ենք տալիս օգտատիրոջ անունը։ Վերջին քայլում ավելացնում ենք ավելի ճիշտ մոտեցում, առանձին loading state։ Սկզբում այն ունի true արժեք, իսկ երբ հարցումը ավարտվում է, դարձնում ենք false։ Սա մեզ թույլ է տալիս ավելի հստակ կառավարել ինտերֆեյսը, ցույց տալ spinner կամ loading վիճակ, և հետո արդեն տվյալները։ Արդյունքում ստանում ենք շատ տարածված գործիք React-ում, սկզբում loading, հետո տվյալների ցուցադրում։ Հիմա դիտարկենք շատ կարևոր գաղափար՝ cleanup ֆունկցիան use effect-ի մեջ։ Սկզբում ստեղծում ենք timer, որը ամեն վայրկյան ավելացնում է վայրկյանները։ Դա անում ենք setInterval ֆունկցիայով use effect-ի ներսում։ Քանի որ կախվածությունների զանգվածը դատարկ է, ինտերվալը ստեղծվում է մեկ անգամ, կոմպոնենտի ռենդերից հետո, և թայմերը սկսում է աշխատել։ Բայց այստեղ կա կարևոր խնդիր։ Եթե մենք ոչինչ չանենք, ինտերվալը չի դադարում։ Եթե կոմպոնենտը հեռացվի էջից, ինտերվալը շարունակում է աշխատել ֆոնում։ Սա կոչվում է memory leak և կարող է խնդիրներ առաջացնել հավելվածներում։ Լուծումը cleanup ֆունկցիան է։ Use effect-ի ներսում մենք կարող ենք վերադարձնել ֆունկցիա։ Այդ ֆունկցիան կկանչվի այն պահին, երբ կոմպոնենտը հեռացվում է։ Այստեղ մենք կանչում ենք clear interval ֆունկցիան և այդպիսով կանգնեցնում ենք թայմերը։ Այսինքն, սկզբունքը հետևյալն է. use effect-ը աշխատում է, ստեղծում է interval, հետո երբ կոմպոնենտը հեռացվում է, cleanup ֆունկցիան մաքրում է ինտերվալը։ Ամփոփելով, ցանկացած կողմնակի գործողություն, որը պետք է մաքրվի, օրինակ interval, event listener կամ subscription, պետք է անպայման ունենա cleanup ֆունկցիա։ Սա շատ կարևոր է React-ում։ Այժմ ամփոփենք այս դասը։ Մենք սովորեցինք, որ use effect-ը hook է, որը օգտագործվում է կողմնակի ազդեցությունների համար, այսինքն այն գործողությունների, որոնք տեղի են ունենում կոմպոնենտի սովորական ռենդերից դուրս։ Սովորեցինք, որ այս hook-ը ընդունում է երկու արգումենտ՝ ֆունկցիա, որտեղ կատարվում է կողմնակի գործողությունը, և կախվածությունների զանգված։ Այնուհետև ամրապնդում ենք 3 հիմնական տարբերակները։ Եթե փոխանցում ենք դատարկ զանգված, ապա էֆեկտը կատարվում է միայն մեկ անգամ, կոմպոնենտի ստեղծվելուց հետո։ Եթե տալիս ենք կախվածություն, օրինակ value, ապա էֆեկտը կկատարվի ամեն անգամ, երբ այդ արժեքը փոխվի։ Իսկ եթե ընդհանրապես զանգված չենք տալիս, ապա էֆեկտը կաշխատի ամեն ռենդերի ժամանակ, ինչը սովորաբար սխալ է և կարող է բերել խնդիրների։ Սովորեցինք ինչպես use effect-ի միջոցով կատարել API հարցումներ և բեռնել տվյալներ, երբ կոմպոնենտը ստեղծվում է։ Եվ շատ կարևոր մաս՝ cleanup ֆունկցիան, որը թույլ է տալիս մաքրել էֆեկտը, օրինակ կանգնեցնել ինտերվալները և խուսափել memory leak-երից։ Իսկ հաջորդ դասին մենք կսովորենք use context hook-ը։ Կիմանանք ինչպես փոխանցել տվյալներ կոմպոնենտների միջև առանց props կիրառելու, օգտագործելով global state։ Եթե հավանեցիք դասը, սեղմեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Կհանդիպենք հաջորդ դասին։